Եթե մեկը նեղության մեջ է, թող աղոթի, իսկ եթե մեկը ուրախության մեջ, թող երգի Աստծուն։ Այդպես է ասում առաքյալը։ Իսրայել ժողովուրդը արդեն երկար տարիներ նեղության մեջ էր, քանի որ թշնամիները նրան շրջապատել եւ նեղում էին ժամանակ առ ժամանակ։ Եվ Իսրայել ժողովուրդը սկսեց աղոթել, աղաղակել Տիրոջը, եւ գրված է այսպես. Նա աղոթեց, աղաղակեց Տիրոջը, որովհետեւ իրենց թշնամին ուներ 900 կարգ։ Երբեմն մենք ենք այդպես անում։ Իսրայել ժողովուրդը չաղոթեց նրա համար, որպեսզի հոգևոր մակարդակը բարձրանա, զարթոնք լինի հոգևոր, չգիտեմ, ապաշխարեն մարդիկ, աղոթում են նրա համար, քանի որ թշնամին ունի երկաթի կարգեր։ Բայց Տիրոջ համար ի՞նչ խնդիր կա։ Ով ունի երկաթի կարգեր, ով չունի, ասում է թող նրանք բարձրանան իրենց երկաթի կարգերով ու ձիերով, իսկ մենք բարձրանում ենք մեր Տեր Աստծո, որը ամենակարողն է։ Համենայնդեպս Տերը փրկություն բերեց Դեբորայի, Բարակի եւ Հայլի միջոցով, եւ հիմա տեսնում ենք Դեբորան սկսում է երգել։ Այն օրը, որ Դեբորան եւ Աբինոամի որդի Բարակը երգեցին եւ ասացին. Այն օրը, երբեմն մենք Աստծուն փառաբանելը թողում ենք մի ուրիշ օրվա համար, ասում ենք՝ «Դե լավ, այսօր չանեմ, այսօր եկեղեցի չգնամ, լավ, այս պահը անցնի, հետո ես իրիկունը կաղոթեմ եւ կասեմ Աստծուն, որ շնորհակալ եմ նրանից»։ Ոչ։ Հիմա է պահը, երբ որ դու շնորհակալություն պիտի հայտնես։ Եվ ըստ երևույթի հենց Դեբորան չթողեց այդ օրտության երգը ուրիշ օրերի համար, հենց այդ ժամանակ երգեց։ Եվ Բարակն էլ նրան ձայնակցում էր։ Իսրայելի զորավորներն առաջնորդելով, ժողովուրդը հոժարական լինելով օրդնեցեք Տիրոջը։ Այստեղ ոչ թե երգի մասին է, այլ քանի որ ժողովուրդը հոժարական էր, քանի որ զորավորներն առաջնորդեցին ժողովրդին եւ պատերազմ գնացին։ Ասում է՝ «Եկեք դրա համար երգենք եւ փառքնանք Աստծուն»։ Այս 5-րդ գլուխը եբրայերենում բնագրում այնքան բարդ գլուխ է, որ սա մտնում է բարդագույն գլուխների մեջ ամբողջ հինգտակարանի։ Հետևաբար անգամ բարերի թիվը կարելի բաժանել, մեծ թվաբանական խնդիրներ կարելի անել այստեղ։ Բազում թարգմանիչներ տարակարծիք են այստեղում գրված որոշ նախադասությունների վերաբերյալ։ Հարցը ինչու՞ է։ Շատերն առաջարկում են հետևյալը, քանի որ Դեբորան ամբողջ դեպքերը գիտեր եւ նախասեց միջև լինելը, թե ով, որտեղ, ինչ քանակությամբ պատերազմ կլինի։ Հենց դրա համար էլ Դեբորան երևի այդ երգը արդեն վաղուց գրել էր, որտեղ այնքան բարդ երգ է, ճիշտ է, Աստծո ներշնչանք, Աստծո ներշնչանք, բայց շատերը ասում են, որ ինքը դեռ սկզբից արդեն այդ երգը գրում էր իր սրտում։ Հարցը ինչու՞ է։ Երբեմն մենք էլ այդպես մենք այդպես պիտի անենք։ Դեռ չեկած փրկությունը, դեռ Հիսուս Քրիստոսի գալուստը չեղած, այսօր արդեն մենք պիտի փառաբանենք Աստծուն եւ կարծես թե դրա մեջ եղած լինողներ։ Լսեցեք թագավորների ականջ դրեք նախարարներ, ես երգում եմ Տիրոջը, Սաղմոս եմ ասում Իսրայելի Տեր Աստծուն։ Նա այստեղ ասում է թագավորներ, 19-րդ համարում պարզվում է, որ այդ պատերազմի ժամանակ ոչ թե միայն Սիսարան է, այն նաև կողքի թագավորներն են եկել Աստծո ժողովրդին։ Ու հիմա Դեբորան ասում է, լսեք, ձեր ականջին օղարեք, որ Աստծո ժողովրդին նրա բիբին չի կարելի կպնել։ Ես երգում եմ Իսրայելի Տեր Աստծուն։ Ձեր Աստված ուրիշ է, մեր Աստված ուրիշ է, բայց մեր Աստված ամենակարող է եւ կենթանի է։ Ով Տեր, դու Սերից դուրս գալիս, դու Եդոմից դաշտից չվելիս, երկիրը շարժվեց, երկինքը տեղաց եւ ամպերը ջուր տեղացին։ Միջև այդ մենք արդացինք, որ Բարակը բերեց փրկություն, այստեղ նոր թեմա է բացվում, ինչ որ անձրևներ եկան։ Շուտով մենք իմանանք, թե իրականում ինչպես եղավ եւ ինչպես եղավ այդ փրկությունը երկաթի կարգերից։ Սարերը հալվեցին Տիրոջ երեսից, այս Սինան Իսրայելի Տեր Աստծո երեսից։ Հարցնանում է ամբողջ գիրքը, դա հավատուրացության եւ ուխտը մոռանալու մասին է։ Եվ ամեն անգամ հիշեցվում է, որ Սինան Սարի վրա ուխտ էր կապվել, Աստված ուխտ էր կապել ժողովրդի հետ, եւ այստեղ ինչ է ասում։ Սինան այդ ժամանակ հալվում էր, երկրաշարժ էր լինում, երբ որ Աստված ուխտ էր կապում ժողովրդի հետ։ Անաթի որդի Սամեգարի օրերում, Հայելի օրերում ուղիները դադարել են եւ ճանապարհները խոտորնակ ուղիներով էին գնում։ Մենք հիշում ենք Անաթի որդի Սամեգարին, մի գերհզորիակ, որ մի գործիքով սպանում է 600 հոգի։ Այստեղ ասում են, նա դեռ կենթանի էր, բայց այդ խնդիրները լինում էր։ Կամ ժողովուրդը նրան չեր ընդունում, որտեղ տեսնում եք նա միայնակ էր պատերազմում այն ժամանակ, կամ Սամեգարը
արդեն հոգնել էր եւ ոչ մի բանի չեր ուզում խառնվել։ Կա տարբեր ժամանակը եւ կա տարբերակ, որ սա մեկ արի օրերից միջև հայելի օրերը այդ ժամանակին, այդ խառը իրավիճակները։ Հարցնանում է, որ այդ օրերում ճանապարները խոտորնակ էին, այսինքն ժողովուրդը չէր կարող ուղիղ ճանապարհով գնալ, չէր կարող մայրուղով գնալ, այ նրան խոտորնակ ուղղությամբ են գնում։ Ինչի համար? Որտեղ իրենց սրտում էլ նրանք խոտորնակ են գնում։ Իսրայելի մեջ զորավորներ չմնացին, միչև որ վերկացա ես Դեբորաս, միչև որ վերկացա ես մայրս Իսրայելին։ Նա այստեղ անվանում է իրեն մայր ամբողջ Իսրայելի համար, քանի որ ինքը իր անունը մեղու է, իսկ մեղուների մոտ ամենաբարձրը ոչ թե հայր կամ որդին է, այլ մայրն է։ Այստեղ նա ասում է, ես եմ ամբողջ Իսրայելի մեծը։ Ասում է, ոչ մեկը իր տեղից չէր բարձրացնում եւ զորավորները չկան։ Իրականում մենք շարունակությամբ ճշտում ենք, որ զորավորներ կային, շուտով կմիանան։ Հարցնանում է, զորավոր, որը վերցին նախաձեռնություն ինչ որ մի բան անելու, այդպեսի մարդ չկար։ Շարունակության մեջ տեսնենք, որտեղից է գալիս խնդիրը։ Ընտրեցին նոր աստվածներ, իսկ ույն պատերազմ եղավ դռներում։ Արդյոք Վահան կամ Նիզակ երևացավ Իսրայելի 40,000-ի մեջ։ Հարցնանում եմ, որ այստեղ ասում եմ, երբ խնդիրներն առաջացան, երբ թշնամիները վրա տվեցին, այն ժամանակ, երբ որ նրանք դարձան կռապոշտ։ Այսօր մեր խնդիրները, մեր անեծքները, որ գալիս են մեր կյանք, դա լինում է այն ժամանակ, երբ որ մենք մեզ համար նոր աստվածներ ենք գտնում, նոր աստվածներ մարդու տեսքով, գումարի տեսքով։ Իմ սիրտը դեպի Իսրայելի իշխաններն են, ով ժողովրդի ազնվերներ, օրտեցեք Տիրոջը։ Այս առաջի համարը իշխանները, որոնք առաջնորդում են, եւ ժողովուրդը, որը ազնվեր էր։ Քանի որ մենք տեսնում ենք, երբ որ Բարակը ասեց գնանք պատերազմի, Դեբորայի մարգարեությունը կատարվեց, որ 10,000 հոգի դուրս եկան։ Իսկ այստեղ ասում է, Իսրայելում այդ օրերին կար 40,000 սուրբեռնող մարդ։ Այսինքն, մեզ թվում է, թե ամեն զորավոր դուրս է գալիս Տիրոջ պատերազմի համար, բայց դա այդպես չէ։ Դուրս են գալիս միայն նրանք, ովքեր անձնվեր են։ Այսօր եկեղեցում, այսօր սոր ժողովրդի մեջ չի նշանակում ամեն մարդ դուրս կգա Տիրոջ պատերազմը պատերազմելու։ Սպիտակ եշի վրա նստողներ, գորգի վրա նստողներ եւ ճանապարհի վրա գնացողներ երգեցին։ Գորգի վրա նստողները արդեն բարձր խաղն են։ Ըստ երևույթի գորգի, որը էշի վրա է կամ պարզապես գորգի վրա դրված, նրանք նստում էին։ Նաև այս այն ներքևում գրված է ատյանի դատավորների մասին է խոսքը, կամ հարուստ մարդիկ, ովքեր ունեին սպիտակ էշեր, այսինքն, չգիտեմ, գեղեցիկ ջիպ։ Եվ ճանապարով գնացողներով ճուներան ասում, նա ոդկով էր գրում իր ճանապարհը։ Երկուսն էլ թե հարուստներ, թե աղքատներ, լսեք Տիրոջ խոսքը։ Իրականում մենք հիմա շատ ժամանակ ուշադրություն չենք դարձնում հարուստների վրա, ասում են, չէ, հարուստները չեն լսի Աստծո խոսքը։ Այստեղ ասում է, թե սպիտակ եշերի վրա գրացողները, այսինքն դա լավ ցեղատեսակի եշեր են, եւ նաեւ մարդիկ, ովքեր ընդհանրապես էշ չունեն, բոլորն են, լսեցեք Աստծուն։ Աղերնավորների ձայնից ջրի հասնելու, այստեղ ասում են, քան փառաբանությունները, որ ամեն բանից բարձր է, ասում են, արտնացիր, կարծես վեր կաց, ուրիշ ձևով երկիր Տիրոջ համար, ով Դեբորա եւ Բարակ։ Հարցնանում են, երբեմն մեր երկերը Աստծուն փառաբանական, երկում ենք ուրախանանք Տիրոջով եւ այլեւալ, բայց տխուր դեմքերով կամ տխուր արդեն շատ հնչած երկերը, իրականում այստեղ ասում են, արտնացիր, նոր շունչ առ, որպեսզի Տիրոջը փառավորես։ Գերությունդ գերի արա, ով Ավինոամի որդի։ Այստեղ Դեբորան ասում է, գերությունդ այն, որ քեզ գերեվարում էր, հիմա դու գերի վերցրու։ Այսօր մեր խնդիրը դրանում է, մեկին, ով օրինակ սիգարետն է գերի առնում, ժամանակը գալիս է, որ Տիրոջ զորությամբ ինքը գերի վերցնի այդ սիգարետին, կամ իր մեջ գտնված սուտին, կամ ինչ-որ մեղքին, մի ժամանակ նայր նրան ճնշում, մեղքն է նրա տերը, հիմա ինքը պիտի տեր կանգնի այդ մեղքին, որտեղ ասում է, մեկ ամեն միտք, որը գերի է բռնում մեզ, պիտի հակարակ լինի, որպեսզի ամեն չար մտքին մենք գերի բռնենք, այդպես է ասում առաքյալը։ Այն ժամանակ փախստականներ իջան ժողովրդի զորների մոտ, Տերն ինձ հետ իջավ զորավորների հետ։ Դեբորան էլ է իջնում պատերազմի, փախստականները միանում են Տերն էլ Դեբորայի հետ է։ Շուտով կտեսնենք ինչերի է բերում։ Եփրեմից եկան նրանք
որոնց արմատը ամաղեկում է։ Եփրեմի տարածքը ամաղեկն էր, ամաղեկ սառն էր այնտեղ։ Եվ նրանք ամաղեկի դեմ էին, ոչ թե ամաղեկից էր դուրս եկել Եփրեմը, այլ Եփրեմը գիտեր իր ճշնամուն։ Քո ետևից Բենյամին, քո ժողովրդի մեջ, Մաքիրից իջան Իշխանդի, այսինքն Մանասեի քաղաքից, եւ Զաբուղոնից դպրի գրիշ բռնողներ։ Եվ Իսաքարի իշխանները Դեբորայի հետ, եւ Իսաքարը բարակի պես հովիտը ուղարկվեցավ նրա ետևից, Ռուբենի հեղատների մեջ մեծ հուզմունք կար։ Հարց ինչ ու՞մ։ Այստեղ ասում է Կային ցեղեր, ով կոչին արձագանքեց։ Դա է Եփրեմը, դա է Բենյամինը, դա է Մանասեն, դա է Զաբուղոնը եւ Իսաքարը։ Իրականում ոչ թե երկու ցեղ էին, այլ քանի ցեղ միացան Աստծո պատերազմին։ Մարդիկ, ովքեր գրագետ էին, դպիրներ էին, այսինքն գրում էին, նրանք կամ պիսերներ էին, բանակի կամ ընդհանրապես Աստծո օրենքի գրողներ էին, նրանք միացան պատերազմին։ Այսօր մարդիկ ասում են, չէ, ես գրագետ մարդ եմ, ես գործ ունեմ Տիրոջ պատերազմների հետ, կամ ես աշխատանքի եմ, ես երիտասարդ եմ, գործ ունեմ հոգևորի հետ։ Այստեղ ինչ է ասում։ Ինչու համար փարախների մեջ նստեցիր, որ հոտերի մայլը լսես։ Ռուբենի հեղատներում մեծ տարակուսանք կար։ Ռուբենի մոտ, տեսնում եք այդ ցեղի մոտ, հուզմունք եւ տարակուսանք կա։ Նրանք ասում են, հիմա գնանք պատերազմի, թե չգնանք։ Հիմա պատերազմ է, Տիրոջ պատերազմի, թե չգնանք։ Չկա որոշակիություն։ Ամբողջ ցեղ ասում է, հիմա հոգեվոր լինենք, թե չլինենք։ Հիմա Տիրոջ պատերազմները անենք, թե չանենք։ Սատանայի դեմ դուրս գանք, թե դուրս չգանք։ Եկեղեցում կան մարդիկ, ովքեր վերջնականապես որոշումներ չեն կայացրել օգուտ Աստծո։ Եմ մնում են իրենց ոչխարների հետ։ Նրանք չոբան մարդիկ են, հովիվ մարդիկ են, իրենց ոչխարների ձայնն են լսում, գործ չունեն պատերազմերի հետ, որոնք արվում է իրենց ժողովրդի նկատմամբ, եւ մարգարեն ասում է՝ դուրս եկեք պատերազմելու։ Գաղադը, այսինքն գադ ցերի տարածքը, Հորդանանի այն կողմն էր բնակվում։ Ինչ Ես ապրում եմ գետից այն կողմ, ես գործ չունեմ, ես սահմանի վրա չեմ, դրան միաժամանակ ինձ չի վերաբերում այդ պատերազմը։ Իրականում հարցեր կան, որ եթե մյուսին է վերաբերվում, հաջորդ քայլը քեզ է վերաբերվելու։ Դրա համար, եթե դու ես Աստծո ցեղ, ով գադից է, դուրս արի պատերազմը, ի՞նչ անի, որ դու Հորդանանի մյուս կողմ ես։ Մի քիչ հեռու ես այդ տարածքից, բայց դու հեռու ես, մոտիկ ես մյուս թշնամիներին, ով պիտի քեզ օգնի այդ ժամանակ։ Ասերը ծովի եզերքում են նստում եւ իր նավահանգիստների մոտ էր բնակվում։ Զաբուղոնը մի այնպիսի, նայեք, դանը նավերում պանդուխտ, հա, նավերի մոտ։ Ասերը ծովի եզերքում իրը հանգստանում է եւ բնակվում։ Հարց ինչու՞ են։ Նրանք ասում են, մենք մյուս ծովի մոտ ենք։ Նրանք Հորդանանի մյուս կողմն են, սրանք ծովի մոտ։ Ասում են, մեր տարածքները հանգիստ տարածքներ։ Ինչ գործ ունեն գանք այս ցեղերին միանանք եւ Տիրոջ պատերազմները պատերազմենք։ Իսկ այս 4 ցեղը չի միանում Աստծո պատերազմներին։ Ո՞ն է Ռուբենը, Գադը, Ասերը եւ Դանը։ Տեսնենք հիմա Զաբուղոնն էլ էր ապրում ծովի մոտ։ Զաբուղոնը մի այնպիսի ժողովուրդ է, որ իր կյանքն արհամարում է մինչև մահ։ Ինչ։ Ինչ է գրված փրկվածների մասին, որ նրանք իրենց հոգիները ատեցին մինչև մահ։ Կյանքին չէին նայում որպես արժեքավոր բան Աստծո համար։ Նեպթաղիմը դաշտի բարձր տեղերում զինքը, այսինքն նրանք իրենց կյանքը արհամարած գնում էին պատերազմների։ Այստեղ մի տեղ էլ կա, ասում են, Իսաքարը բարակի պես հովիտ ուղարկվեցավ նրա ետևից, այսինքն հովիտներում ցածր տեղերում այդտեղ այդ երկաթի կարգերը բոլորին սպանում էին, բայց բարակը Տիրոջով լցված իջավ, Իսաքարն ու Զաբուղոնն են նրա հետ իջան։ Ամենավտանգավոր ճակատը դուրս եկան։ Այսօր Աստուն հավատալը հայտ է։ Երբ որ դու ասում ես, նրանք զորավոր են դաշտում, հովտում, կապ չունի, ես Տիրոջով եմ գնում։ Կապ չունի Գողիաթնով, ես Տիրոջով եմ գնում նրա առաջ։ Թագավորները եկան պատերազմեցին, այն ժամանակ պատերազմեցին քանանների թագավորները թանաքի մեջ Մագեդոնի ջրերի մոտ փողի ավարտ չարան։ Հիմա դա վերաբերում է փողի ավարտ չարան, կամ վերաբերվում է Զաբուղոնի եւ Նեփթաղիմին, որ ավար վերցրեցին, բայց իրենց համար ոչ իման չարան, կամ դա նշանակում է, որ թագավորները, որոնք եկան պատերազմի, նրանց նպատակը ավարն էր եւ նրանք հաստատ վստահ էին, որ պիտի հաղթեին։ Բայց
չառան։ Դա շառնակության մեջ երկուքից պատերազմեցին, աստղերն իրենց շրջաններից Սիսարայի դեմ պատերազմեցին։ Ով էր պատերազմում բարակը Սիսարայի դեմ? Ոչ, պատերազմում էր երկնքից Աստված, աստղերն էին պատերազմում։ Միտեղ աստղաչուր շատ տեղեր փոխաբերական իմաստով հրեշտակներ են կոչում աստղեր, այստեղ ասում են աստղերն են երկնքից բանանում, պատերազմում։ Ասում են Կիսոն հեղեղատը քշեց նրանց, այն հին հեղեղատը Կիսոն հեղեղատը, ով իմանց զորություն գողիր։ Այստեղ ինչ ասում, նրանք եկան հարթավայր, որտեղ Կիսոն հեղեղատն էր, կամ Մակեդոնի ջրերը, այդտեղ հեղեղատ էր, այսինքն Գարունը եւ Աշունը գետ էր դառնում, իսկ դրանից վեր չորանում էր ամառը։ Աստված շատ ուժեղ անձրև է բերում երկնքից, երկինքը տեղաց եւ ամպերը ջուր տեղացին։ Մենք տեսնում ենք այստեղ մեծ ջրեր են սկսում, ու հեղեղատը սկսում է լայնանալ, մեծ ջրեր է տերը ուղարկում երկրի վրա։ Այդ ժամանակ ամբողջ հովիտը ցեխ է դառնում, եւ այդ երկաթի կարքերը չեն կարող տեղից շարժվել, քանի որ Տիրոջ պատերազմները տերը երկնքից անձրևներ է ուղարկում։ Ով իմանց, մենք գիտենք, որ անձբառը իրականում հոգի է միշտ, հայերեն այս թարգմանության մեջ արդ անձբառը դա հոգի բառն է, ով իմանց զորություն կոխիր։ Այստեղ Դեբորան դեկինը երբեք չէր պատերազմում հինգտակարանում, ասում է զորություն կոխիր, զորություն տրորիր, կամ ինձ զորացրու, կան նաև այդպիսի հասկացություն, բայց իմ կարծիքով զորություն կոխի նշանակում այդ զորությունները սկսի տրորելով իմ հոգի։ Կա ժամանակ, որ մարմնով դու կարող ես ինչ-որ բաների հասնել, ինչպես Սամեգարը, իսկ Դեբորան հոգով էր պատերազմում։ Այսօր ժամանակավոր հոգու մտքի պատերազմի ժամանակ է, դրա համար զորությունները տրորի ով իմ հոգի։ Ու այդ ժամանակ անձրևները գալիս է, և Դեբորան Մոսեսի նման հոգևոր պատերազմ է անում, հիշում եք Մոսեսը ձեռքերն էր բարձրացրել, այն ժամանակ ձիերի սմբակները կոտրվեցին վազելուց, նրանք ուզում են պոկվել, բայց ակները չեն գալիս, ու ճղատվում են այդ բանը, սայլերը, նրա զորավորների վազելուց, նրանք ուզում են փախնել, արդեն թշնամի Աստծո ժողովուրդը որպես թշնամի նրանց վրա է տվել, նրանք անձրևներից ցեխի մեջ են մտել, կարքերը երկաթի տանկերը չեն կարողանում առաջ գնալ, ձիերը սմբակներն են կոտրում, և ժողովուրդը արդեն տեսնում է թշնամիները, որ արդեն պիտի փախնեն, ու փախնում են այդ տարածքով, ըստ Եհութային տարածքով, որով փախնում է Սիսարան և Զիվոնները թշնամիների, այդ տարածքը Մարովս քաղաքով էր փախնում։ Եվ հրեշտակ այդ ժամանակ ասում է Դեբորային, ու Դեբորան մարգարյանում է, անիծեցեք Մարովսը, ասես Տիրոջ հրեշտակը։ Դեբորան ասում է, Աստծո հրեշտակն ասում է, որ անիծենք Մարովս քաղաքը, և Մարովս քաղաքը այդպես էլ չենք տեսնում մենք, ոչ միջև այդ, որ դրանից հետո ինչ-որ նոր քաղաք է եկել, որը Աստծո ժողովուրդն էին, բայց տեսնում են, որ արդեն նրանք իրենք հաղթում են, իսկ քաղաքը ամբողջ բանի տեղ չի դնում, Սիսարան զորքով փախնում են, իսկ նրանք մեկին էլ չեն վնասում, և Աստված ասում է, անիծեք այդ քաղաքը, նրա բնակիչների սաստիկ անիծեցեք։ Եթե այստեղ անիծվում էր այս ցեղերը, որոնք չեն մասնակցել, բայց նրանք նաև այդ մեծ անիծքը չեն ժառանգում, ինչպես այս Մարոզ ասում է, սաստիկ անիծեցեք, որովհետև Տիրոջ օգնությանը չեկան, Տիրոջ օգնությանը զորավորների դեմ, իսկապես թշնամիները զորավոր էին, բայց նրանք տեսան, որ թշնամիները փախնում են, Մարովսը տեղից չշարժվեց։ այսօր պահ կա, երբ որ Աստծո ժողովուրդը միահամուր պետք է հաղթի, այսօր ամբողջ մարդը, միտքը, հոգին, մարմինը պետք է հաղթեն մեղքին, իսկ ինչ որ մասեր կան, որոնք չեն խառնվում այդ պատերազմի մեղքի նկատմամբ։ Հիմա տեսեք, Սիսարան զոր փախնում է, որոնք այստեղ որոշ մարդիկ այնտեղ օրտնյալ լինի, կանանց մեջ հայելը կանեցի քաղաքի կինը, վրաների մեջ կանանցից օրտնյալ լինի, ասում է ամբողջ քաղաքը բան չարեց, մի կին բարձրացավ։ Իրականում ով է այս կինը? Այս կինը, եթե հիշում ենք, դա Քաբերի կինն է, Քաբերը Աստծո ժողովրդի հետ էր ապրում, դրանից հետո առանձնացավ և գնաց սկսեց ապրել թշնամիների հետ, և նրանց հետ արդեն դաշնակություն արեց, երևի նեղացած էր Աստծո ժողովրդից, բայց նրա կինը, երբ տեսավ, որ Աստծո ժողովրդի թշնամին հնարավորությունը վերացնելու, նա կանչեց իր վրան և սպանեց նրան։ Այսօր երբեմն մենք մտածում ենք, որ տղամարդիկ պետք է անեն այդ քայլը, չարիքի նկատմամբ կանայք են անում,
Ուներ իր այդ տղամարդը, այդ տղամարդը Սիսարայի ընկերն էր։ Կինը տեսավ, որ ինչ վիճակ է երկրում, նա սպանեց այդ թշնամուն։ Ասա բոլոր կանացից օրհնյալ են նրան։ Ջուր ուզեց, կատ տվեց, հա՞։ Իշխանած ամանով կողքի մատուցրեց, այսինքն սերուցք, հա, կաթի սեր։ Այսինքն նա ասում է ծարավեմ, թույլեմ, իսկ հայլը բերում է, ասում է ջուր չէ, անես լավ բաժակից խմի այս լավ կաթի սերը։ Իր ձերքը ցիցին մեկնեց եւ իր աջ ձերքը հյուսանուռին մեծ չաքուչին։ Եվ Սիսարայի զարկեց գլուխը, ճեղքեց եւ ջարդեց մխեց նրա ծամելիկը, կամ այսպես կամ այստեղից։ Նա կորացավ, հայլի ոտքերի մեջ ընկավ, փռվեցավ, նրա ոտքերի մեջ կորացավ, ընկավ, ուր որ կորացավ, այնտեղ ընկավ խոցված։ Հարցնանում եմ, ինչի համար այս երկար ներկայացնում այս պարտությունը, առաջինը, նա որ խայտառակ ձևով, պատկերացրեք, երեխային անգամ դու չես կարող մեխել գետին։ Իսկ այստեղ ինչ է ասում, այդ զորավոր գերազոր մարդը, որի անունն էր պատերազմի դաշտ, մի կին, մի հեթանոս կին, որի ընտանիքը նեղացած էր այսօր ժողովրդից, մեզ թվում է, թե այ նա աշխարհիկ մարդ է, մեզ թվում է, թե նա ուրիշ եկեղեցուց է, իրականում հնարավոր է նա անի այնպիսի քայլ, չարի նկատմամբ, որը դու երբեք չես արել։ Եվ քանի որ Դեբորան ասել էր, մի կին պետք է փառավորվի այս ամենի արդյունքում, այդպես էլ եղավ։ Այս կինը մանրամասն փառավորվեց, թե ինչպես այդ գերազոր Սիսարան ընկավ նրա ոտի տակ եւ նա հանգիստ այդ ցիցը մեխեց։ Պատուհանից նայում է եւ աղաղակում է Սիսարայի մայրը, վանդակի հետևից պաշտպանված, ճաղերի հետևից, ինչու համար է ուշանում նրա կարգը գալու, ինչու են ետանում նրա կարգերի քայլերը։ Տեսնում եք այդ մարդկանց հույսը կարգերի վրա։ Այստեղ Սիսարայի մայրը, որը գիտեր, որ իր տղեն գնում է հաղթելու, տարբերվում է Դեբորայից։ Դեբորան էր Իսրայելի մայր, իսկ նա թշնամիների մայրն է։ Ինչ տարբերություն այս երկուսի մեջ, ուշադիր եղեք։ Նրա իմաստուն տիկինները պատասխանում են, հենց նա էլ պատասխանում եւ ասում է. «Անշուշտ նրանք ավար են գտել, բաժանում են մեկ կամ երկու աղջիկ յուրաքանչյուրի հզորի համար, իսկ Սիսարայի համար գույնզգույնավար, գույնզգույն նկարա գործավար, երկու կողմից հյուսկեն, այսինքն հյուսված պարանոցի համար գույնզգույն ավար»։ Այստեղ շատ կարևոր մի փաստ ենք մենք տեսնում։ Ինչ էր մայրը դաստիարակել իրավորդուն? Հափշտակել եւ պոռնականալ, որտեւ նա այս ասում է, ամենի համար երկու-երկու աղջիկ կվերցնեն պոռնկության համար, հա, բռնաբարության համար, կամ կբերեն, կդարձնեն հարճ իրենց համար, կամ էլ հափշտակել, գողանալ, ուրիշին զավթել։ Նայած թե ով ու մայրն է, հիշում եք Իսուս Քրիստոսը ինչ էր ասում փարիսեցիներին. «Դուք ձեր սատանա հորից եք»։ Այստեղ տարբերում է երկու. մեկը բարոյական մայր է ամբողջ Իսրայելի համար, եւ նա սովորեցնում է Իսրայելին ապաշխարել եւ հոգեոր դառնալ։ Եվ այստեղ մայրը, որ սովորացնում է կրփել, վրա տալ, սպանել, հափշտակել, կողոպտել, չարի արմատը, այստեղ մնում է։ Չարը վերացրին, բայց մայրը հանգստության մեջ մնում է։ Իսկ Դեբորան այդ ժամանակ պատերազմում է։ Այսպես կորչեն քո բոլոր թշնամիներով դեր, իսկ նրան սիրողները լինեն ինչպես իր զորությամբ ծակող արեգա։ Եմ Մարկարյանում է ապագա օրերի մասին Դեբորան, ասում է, այսպես կորչեն, այսպես խայտառակ ձևով, որ պարզապես ընկել է եւ այդ կինը հանգիստ մեխում է այդ ցիցը, եւ դա չի կարող շարժվի։ Եվ այդ ամոթալի մահը, որովհետեւ դեռ մենք կարդալու ենք Գեդեոնի որդու մասին, որ մի կին է նրան քարով խփում, եւ նա ասում է, խայտառակ բան է կնոջից մեռնելը։ Այստեղ մենք տեսնում ենք հեթանոս կնոջից մեռավ այդ գերհզոր էակը, որից վախենում էր Բարակը։ Եվ Բարակին այստեղ չի փառավորում։ Ամբողջ երկրում Բարակի մասին միայն ասում է, որին գնաց հովիտը, նրա հետ գնացին նաև զորավորներ։ Այդպես պիտի խայտառակ կորչեն այսօրվա չարագործները, այդպես պիտի սատանան կորչի խայտառակ ձևով։ Ասում է, իսկ Աստծուն սիրողները իր զորությամբ ծակող արևի պես պիտի լինեն, այսինքն էներգիայով լիքը, կյանքով լի մարդիկ պիտի լինեն, թե այսօր, թե փրկության պահին։
Թող Աստված տա, որ իր զորության մեջ լինող լույսի պես լինե։ Հիսուս Քրիստոսը ասում էր՝ դուք եք աշխարհի լույսը։ Այստեղ ասում է՝ զորության մեջ եղող արևը, այսինքն կեսօրվա արևի նման պիտի լինի Աստծո ժողովուրդը։ Եվ երկիրը անցավ 40 տարի։ Մենք արդեն ասել ենք, որ 40 տարի դա մի ցիկլ է, ինչ որ մի ժամանակահատված։ Այստեղ տեսնում ենք, որ Աստծո ժողովուրդը մտնում է այս հանգստության ցիկլի մեջ։ Թող Աստված օրհնի, այս երկը կարծես բաժանում է ինչ որ մի մասը մնացած մասերից։ Մենք կշարունակենք ուսումնասիրությունը հաջորդ թեման Գեդեոնն է։ Խնդրում եմ, որպեսզի դուք ուրախալի լինեք եւ դատավորած գիրքը ուսումնասիրեք։ Եթե ունեք ձեր կարծիքները, որովհետեւ ես մի բանը գիտեմ, դուք մյուսը, խնդրում եմ մտքեր տվեք ինձ, եթե կան հարցեր, նաեւ տվեք, որպեսզի դրա շուրջ բոլորս ուսումնասիրենք եւ գտնենք հոգեոր դրա դաստիարակչական իմաստը։